Ինչ է ինձնից պահանջվում, ջանուլիկ? Բանա, կու էտ սիրուն մատիկներով, բան պիտի անես, որոշ պաստատղթերի տակ, կո ստորագրություն ենես, արի։ Բայց դրանք ինչ պաստատղթեր են, ասենք միատ դա էլ իմանանք։ Բան պտի անենք, Վարդուշյան, Ա, բայց բանա, դա ժամանակավոր, Նախշու ճան, Վարդուշ ճան, Կրկուշ ճան, ժամանակավոր, կհանենք, միատ սիրուն լավ գործարկ կանենք, դրանից հետո գործներս աչ կգնա ու փողը երկնքից անձրևի պես կթափի կլխներիս։ Չէ, հա։ Ոնց, դու ինչ չես հավատում։ Այս վերջերս դու այդ հարցը ինչ-որ հաճախ ես տալիս, ինչը վիրավորական է, ջանուլա։ Դե ուրեմն հիմա անենց միատ քայլ ես անում, ժեստ, ստորագրության տեսքով, որ սախ կասկածները ցրես։ Դե նայած քեզ ոնց կդրսևորես, էլի, ջանուլ։ Եհ, դավայ առաջ ընգար։ Սուսար աղջին։ Եյ, այդ արդեն համաձայնությունս տվեցի, Վարդուշը նախշումնս դարձավ աղջի, հա։ Դու միշտ էլ իմ Վարդն ես, իմ կնքուշն ես, իմ ծաղիկն ես, բայց առանձնապես շուխուր մի արա, ուզում ես մարդիկ իմանան այդ կան փողուն ես, կան կլուխը դուտեն աղջին։ Այդա, որ ես այդ կան փողուն էի, ինչի ես չիտե, հա։ Հել ինձ է տասա, ես դու պատկերցրում չկան մարդկանցից կարող էի առաջ անցնել իմ կարողություներով, բայց ոչ, ես ինձ համես խոնար աղջկանը մանեմ պահել, այն ինչ ես միչ ծարմացել եմ, գիտես են կրիքների վրա, որ այդքան փողուն է։ Լավ դե առազլապես մի հուզվի, մարավոր փողերը քոնը չէ։ Մահունն են այդ տղա։ Կողքի տղունն են, ումն է, այդ կողքի չէ աղջի, ծաղ կողքի տղունը իմն են, այս տղունն են, պրոստո քո անունով եմ հավակում այդ փողերը։ Դու իմ հանդեպ պարզ չես, արդար չես ու թափանցիկ չես։ Հիմա թափանցիկ, արդար ու պարզ մարդ չկա։